Հունիսի 7-ին կայանալիք ազգային ժողովի ընտրություններին Շիրակի մարզում ընտրելու իրավունք ունի 207,096 քաղաքացի։ Մարզում կգործի 220 ընտրատեղամաս, որոնք ընդգրկված են 4 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովների կազմում։ Թիվ 30 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովն ունի 63 ընտրատեղամաս, ավելի քան 26,000 ընտրողով։ Թիվ 31-ը կաշխատի 58 ընտրատեղամասերով, որտեղ ընտրելու իրավունք կունենան ավելի քան 80,000 քաղաքացիներ։ Թիվ 32 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի ենթակայությամբ գործում է 44 ընտրատեղամաս, ավելի քան 47,000 ընտրողի համար, իսկ թիվ 33-ը կաշխատի 55 ընտրատեղամասերով, սպասարկելով ավելի քան 37,000 ընտրողի։ Ընտրություններին ընդառաջ քաղաքացիներին հիշեցվում է նաև, թե ինչպես կարող են պարզել իրենց ընտրատեղամասի հասցեն։ Թիվ 30 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Արաքսիա Կիրակոսյանի խոսքով ընտրողները կարող են այցելել իրենց ավանդական ընտրատեղամասերը, որտեղ արդեն փակցված են ընտրացուցակները, իսկ քվեարկությունից 2 օր առաջ կփակցվեն նաև վերջնական ցուցակները։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում Elections.am ամբողջ տեղեկատվությունը հրապարակված է, բացի նրանից, որ մարդիկ կարող են իրենց անուն ազգանունով գտնել, որ տեղամասում են քվեարկելու, տեղամասի այդ նույն հասցեում քվեարկելուց բացի տեղամասի հասցեն կարող են գտնել տեղակայման վայրը եւ անգամ թե նույն հասցեից իրենց ընտանիքի բոլոր անդամների տվյալները, ովքեր ընդգրկված են ընտրական ցուցակներում, բնականաբար այդ կերպ նաեւ կպարզեն, թե ովքեր ընդգրկված չեն եւ կկարողանային ավելի շուտ իհարկե պետք է հստակեցնել, բայց ամեն դեպքում մինչև ընտրության օրն էլ այդ տվյալները ամբողջը հրապարակված է շատ հեշտ հասանելի տարբերակով համացանցում, որոնման դաշտով կարող են գտնել ողջ տեղեկատվություն նաև իրենց տեղամասի գտնվելու հասցեն։ Մյուս կողմից կենտրոնական ընտրական հանձնաժողովն արդեն ավարտել է քվեաթերթիկների տպագրության գործընթացը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի մամուլի քարտուղար Սեյեդ Աղուկասյանի տեղեկացմամբ ընտրություններին մասնակցող բոլոր քաղաքական ուժերի համար տպագրվել է ընդհանուր 47,307,608 քվեաթերթիկ։ Յուրաքանչյուր կուսակցության կամ դաշինքի համար նախատեսվել է 2,628,376 քվեաթերթիկ, ինչը շուրջ 5%-ով գերազանցում է ընտրողների ընդհանուր թիվը։ Հարգելի ընտրող, հիշեցնում եմ, որ ընտրությանը մասնակցում է 18 քաղաքական ուժ, 16 կուսակցություն եւ 2 դաշինք։ Քվեաթերթիկների տրցակից բացակայելու է 13 համարի քվեաթերթիկը, որովհետև այդ թվի ներքո հանդես եկող կուսակցությունը ներկայացրել է ինքնաբացարկի դիմում։ Ձեզնից յուրաքանչյուրը տեղամասում պետք է ստանա 18 քվեաթերթիկ։ Ընտրված քվեաթերթիկը պետք է առանց որևէ նշում կատարելու կամ ծալելու տեղադրվի ծրարի մեջ, որից հետո ընտրողը մոտենում է հանձնաժողովի համապատասխան անդամին, ծրարի վրա փակցվում է ինքնասոսնձվող դրոշմանիշը եւ ընտրողն անձամբ այն գցում է քվեատուփի մեջ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը եւս մեկ անգամ ընդգծում է, որ քվեարկության գաղտնիությունը ոչ միայն ընտրողի իրավունքն է, այլև պարտականությունը։ Ընտրողը քվեարկությունից հետո պետք է անմիջապես լքի տեղամասը եւ չբարձրաձայնի իր կատարած ընտրությունը։ Աստղիկ Խաչատրյան, Խանով Անիսյան, այսօր։ Ատելության խոսք, բևեռացում եւ ծրագրերի պակաս։ Այս քարոզարշավը 21 թվականի քարոզարշավի պես աչքի ընկավ ատելության խոսքի հսկայական ծավալներով։ Հունիսի 7-ի համապետական ընտրություններից առաջ անցկացված քարոզարշավը փորձագետների գնահատմամբ առանձնացավ ոչ թե քաղաքական ծրագրերի ու գաղափարների մրցակցությամբ, այլ ատելության խոսքով, փոխադարձ մեղադրանքներով եւ հասարակության աճող բևեռացմամբ։ Հանրության մեջ կուտակված կրքերը բաները ճնշում են քաղաքական ուժերին եւ նրանք քաղաքական բանավեճի, քաղաքակիրթ վեճի փոխարեն շատ հաճախ դուրք են տալիս զգացմունքներին ու սկսեցին օգտագործել, մինչև հիմա օգտագործում են ատելության խոսք տարբեր դրսևորումներով, վիրավորանքներ, սպառնալիքներ, ինչը ընդհանրապես քաղաքական մշակույթի տեսանկյունից պիտի վերացվի։ Ժուրնալիստների ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանի խոսքով քաղաքական ուժերը հիմնականում առաջնորդվել են զգացմունքային եւ հակադրությունների վրա հիմնված խոսույթով։ Եթե հանգարցարաշք տեղի ունենա որևէ իշխանություն վերացնի սև կապիտալի մասնակցությունը, անօրինական կապիտալի մասնակցությունը ընտրություններում եւ օրենքով արգելափակի զանազան հանցագործություններ կատարած անձանց եւ նրանց քաղաքական ուժերի մասնակցությունը ընտրություններում,
կարող է բուժումը քաղաքական դաշտի արագ տեղի ունենա։ Լևոն Բարսեղյանը քաղաքական դաշտում առկա խնդիրները համեմատում է նույն պայմաններում աճող մշակաբույսի եւ մոլախոտի հետ։ Վերջինս ժամանակի ընթացքում խեղդում է բերքը։ Նույն պատկերն է ըստ նրա քաղաքական համակարգում, որտեղ օրինական գործունեություն ծավալող քաղաքական ուժերը ստիպված են մրցակցել ստվերային ռեսուրսներով եւ ապօրինի կապիտալով գործող ուժերի հետ։ Ինչ է անում գյուղատնտեսը, վերացնում է այդ մոլախոտերը, որոնք այդ տարածքի համար իրեն անցանկալի են։ Մեզ ցանկալի են ապօրինի կապիտալով աշխատող կուսակցություններ, նրանց հարակից լրատվամիջոցներ, դա օգուտ է բերում քաղաքական դաշտին, դրանց հետ կկարողանան մրցակցել մնացած քաղաքական ուժերը իրենց ունեցած օրինական միջոցներով, 1-2 հատուկ են լրատվամիջոցներով կամ չունեցած լրատվամիջոցներով, թե այնուամենայնիվ հանրային տրամադրությունների վրա ճնշելու են, ազդելու են հսկայական միջոցներով, անօրինական միջոցներով գործող կուսակցությունները, իհարկե ազդելու են, եւ նրանք միշտ ինչ-որ եղանակ են ստեղծելու, ինչ-որ միցև ազդելու են ընտրությունների որակի վրա, բանավեճի որակի վրա։ Ընտրապայքարի գլխավոր ռազմավարական ձախողումն այն է, որ քաղաքական ուժերը ընտրությունը ներկայացրին որպես հակադիր բևեռների միջև պայքար, խաղաղություն կամ պատերազմ, Ռուսաստան կամ Եվրոպա, գործող իշխանության պահպանում կամ հեռացում, նշում է Հայկական PR ասոցիացիայի նախագահ Աստղիկ Ավետիսյանը։ Առավել կիրառված տեխնոլոգիաները քաղաքական PR-ի տեսանկյունից եթե դիտարկենք, բևեռացումներ, թշնամու կերպարի ստեղծումը, փրկչի մոդելավորումը, վախի վրա հիմնված հաղորդակցությունը, անձնական բրենդավորումը, սոցիալական մեդիայի ագրեսիվ օգտագործումը, լսարանի միկրոթիրախավորումը։ Մասնագետի խոսքով այս ընտրություններում ծրագրերն ու գաղափարախոսությունները երկրորդ պլան մղվեցին, իսկ հիմնական ուշադրությունը կենտրոնացավ քաղաքական առաջնորդների վրա։ Ինքնուրույն քաղաքական ինքնությունը, գաղափարախոսությունը, թիմը եւ ծրագրերը երկրորդ պլանում են, իսկ ամբողջ ընկալումը կենտրոնանում է իհարկե լիդերի շուրջ։ Սա կարճաժամկետ մոբիլիզացիա է ստեղծում, բայց պետք է հստակ արձանագրենք, որ երկարաժամկետ ազդեցություն չի ունենա եւ դա վստահության կորուստի կարող է բերել, եթե արդեն չի բերել։ Մասնագետներն արձանագրում են այս ընթացքում հանրային երկխոսություն գրեթե չի ձևավորվել։ Քաղաքական ուժերը փորձեցին ստեղծել հանրահավաքային կադրեր, հանդիպումներից կադրեր, ելույթներից հատվածներ դրվեցին, հակադարձումներ, սկանդալներ, ատելության խոսք, մեղադրանքներ, սակայն գրեթե չկային այնպիսի հաղորդակցական ձևաչափեր, որտեղ քաղաքացին հարց է տալիս, իսկ քաղաքական ուժը պատասխանում է։ Քաղաքական պայքարում դեռևս գերակշռում են զգացմունքային հակադրությունները, անձնական հարձակումներն ու բևեռացող խոսույթը, իսկ թե որքանով դա կազդի ընտրողների որոշումների եւ ընտրությունների արդյունքների վրա, պարզ կդառնա արդեն քվեարկությունից հետո։ Աստղիկ Խաչատրյան, Խանոմ Անիսյան, այսօր։ Գյումրի համայնքի ղեկավար Նայլ Անձանց հետ նախապատրաստել է կատարել իշխանության յուրացում։ Ինչպես հայտնում են Քննչական կոմիտեից 2026 թվականի հունիսի 5-ին Քննչական կոմիտեում ստացված առերևույթ հանցանքի մասին հաղորդման համաձայն Շիրակի մարզի Գյումրի համայնքի ղեկավար Վարդան Ղուկասյանը այլ անձանց հետ խմբի կազմում 2025 թվականի ընթացքում Հայաստանում տարբեր անձանց հետ հանդիպումների եւ համակիրների հավաքագրման միջոցով առերևույթ կատարել են Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ նախատեսված այլ եղանակներով իշխանությունը յուրացնելուն ուղղված նախապատրաստական գործողություններ, սակայն իրենց կամքից անկախ հանգամանքներում չեն կարողացել սկսել դիտավորության մեջ ընդգրկված հանցանքի օբյեկտիվ կողմի կատարումը։ Ես խոսում եմ, բայց ես հստակ ոչ ոք չգիտեմ, ես կտամ ինչ-որ մեկը կամ չեմ կարող։ Ոչ ոք մեզ էշ բան չգիտեմ, ես բան պատրաստի ու նախ ես չգիտեմ ինչ է կարող։ Ինձ գոնասը։ Ես даже մի ոք չեմ տալի, առանց ինձ ռուսով ասելու։ Եթե իրանք ինձ ասեն, որ մենք ստեղ փոխություններ ենք անում, որովհետև ես դիտել դրված եմ ռուսով։ Ստեղ ով ինչ խոսաչ, ասում տան, ռուսն է թելավոր։ Նայում ինչ կասի կել է։ Վերև ինչ է, իրան ինքն է ստեղ սարավար։ Իրանի տեղատեղություն չկա, մինչև մեդվեդը չկա, մեդվեդը չելիս կիստան։
Հաղորդման կապակցությամբ Հայաստանի Հանրապետության Քննչական կոմիտեի պետության սահմանադրական կարգի հիմունքների եւ հասարակական անվտանգության դեմ ուղղված հանցագործությունների քննության գլխավոր վարչությունում Հայաստանի քրեական օրենսգրքի 43-419-րդ հոդվածի առաջին մասով իշխանությունը յուրացնելու նախապատրաստությունը նախաձեռնվել է քրեական վարույթ։ Քրեական վարույթի շրջանակում միջոցներ են ձեռնարկվում առերևույթ հանցանքի մեջ ներգրավված բոլոր անձանց ինքնությունները, ինչպես նաեւ հանցագործության կատարման մեխանիզմները պարզելու եւ անձանց արարքներին քրեաիրավական գնահատական տալու ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի եւ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ կուսակցություններից մեկի Երևանի Քանաքեռ-Զեյթուն վարչական շրջանի գրասենյակում որպես պատասխանատու նշանակված անձինք հիշյալ կուսակցության համակիրների եւ նրանց հետ համագործակցող մի խումբ անձանց հետ նախնական համաձայնությամբ ընտրողներին խոստացել, ինչպես նաեւ տվել են ընտրակաշարք։ Ինչքան բողատավեր։ Արա ոչի բան։ 80,000 դրամ բռա։ Մարտա։ Հա, մարտա 4 հոգուն։ Ռադ 4 հոգուն։ Ինձ միադես շտաբի փող եմ տալի 2 միլիոն։ Ես հասցնում եմ այդ 2 միլիոնի մեջ։ Ես լավ հասկանում եմ։ Արա վալլա սոկես, ինքը լսի 8 միլիոն փող հասկանում։ Արա չողելին հորս արավ, դες բեսամ խելացի տղեկ են ինգե։ Ներվերը չի։ Արա դու վաղը ես խելարել եք արա ասեմ ու ունենց կասեմ ու ցավի մոտ մոնտոնս հետ կասեմ թող պետք է ասեմ 8 միլիոն սարքետ ես եմ իրան սարքետ հենց մի մանդեբ լավ չեմ պրոմ չեմ վրթովում որ այս տղեկի էլածը հարամ չանեմ ոնց դրա բերել եմ սաղի տարը գցել եմ ես եմ էդի արերը ես տալել եմ դրի գցել եմ փողի մեջ ասում աստծո սարեք 4 հոգի տղա մարդա 80,000 են փող ուրդե ուզես դի կասեմ Ելա, շո ես քեզ հասկացա, վաղը հորոսարև այս թեման կբարձնենք ու արդեն այս ամսավեր հոտի գողում։ Քեզի բերի մի միլիոն փող կա։ Ես հորոսազարև հենց մի շոկի մեջ եմ, ոստա այսքան վաղ այդքան փող են քեզ։ Հորոսարև ավտորիտետնի ես քեզ ասում եմ։ Արա այդ սաղ ձեր ընկերությանը 300,000 փող են տվել 300։ Հա։ Այդ 15 հոգու։ Հա, 15 հոգու չէ, 4 հոգու, ինձ ագո։ Հա, բայց վրոցի 15 հոգու, էլի։ Մարդը լավ 80։ Արա հա, վրոցի 15 հոգի չէ, դու կախտեք ամեն անգամ։ Հոգուն ախպեր 2 անգամ մարդը։ Ունեշել է որ ասեն անես կես միլիոնն է բաժնի 10 հոգու մեջ։ Չէ։ Արտակ, դե բանը մենք մի հատ լուրջ թեմաներ ունենք ոչմ խոսալու, մեռնեմ քեզ։ Այս մեր դուշմանի կենք են եկե, այն որ Բութանի հետ են սաղված։ Հորս ազարև եկել են ասում են ստե մեր հալալ աղբերը դու ես, մենք ուրիշ ոչ մեկին չենք ուզում այս բանը ասենք, մեզի բեսամ բորի են նայում, ոչ մեկին նորմալ փող չեն տալի, սաղը դերևը ծամում են բրատ։ Հորս ազարև հենց մի դուշմանի կխմած եկել ասում է մեկի լավը կգունեմ, ասի խելոք նստի տեղը ամսավերջ լավ կլինի։ Գեթալ ասում եմ, եթե որոշել եք մարդը 100 կայեք, 100-ը պայես, ավել հորասարև չկպնես, ասի ես մեկին չի ինելու 50 տամ նուսին 20, ում տվել եմ 18 հոգու փող եմ տալի 18 է տալու, իմ հորս էլ վերջի վիրուտնա մարդիկ են, իրենց ընտանիքներով, իրենց հարևաններով գանանտեն բեր։ Հատա ախպերս, ասկոպի կնձի հետաքրքրում ես ամենաբենից ես քեզ ասում եմ, այդ 200 վերցին քաշուն փողը, դեմը սխտուծությունը փողերը, պալի բոմբը կանոնը պայել։ Շո, այդ աղմ 15 բան ամանացը, դու եք քոնը ասպարիժակ։ Կան ինձ 400 են տալի, ես դրանից բոյեմ լացացնեմ այդ 10,000-ը, վերջ չեմ ծաչի, ասում ես։ Դու այդ միոնը այդպես մի բաժի, 600 եկել պայք է։ Հորասարը պայք է ասում եմ։ Արա լսի ինձ քեզ մի շատ ստե ոչ մի չի չարչև, այս ամեն ինչն է, մենք ենք սկսել հորասարը, ես ուզում եմ իրանց դուրը առաջինը բացել վերջինը։ Պայք ես մի 600 ասում եմ։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։ Ընտրակաշարք տալու, ստանալու հերթական դեպքերի արդիվ հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում ձերբակալվել է 5 անձ, որոնցից 2-ը կալանավորվել են։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել կուսակցություններից մեկի դաշինքի падգամավորի տեխնացուի կողմից ազգային ժողովի ընտրություններին իրենց դաշինքի օգտին քվեարկելու պայմանով ընտրակաշարք տալու դեպքերի մասին։ Ասեց, բայց ամենահուսալի մարդկանց նեշինի ասեց։ Մեր գործում է դրանցից։ Որտեղ դրանց շեքնովել են էլի, նենովն էլ եկավ։
Ստակ ասի չի։ Քանն կարաս ասես եթե։ Ինչքան է ձենը։ Դե չգիտեմ հլասից կողմից։ Ասեց, բայց ասեց, որ իմանաք նաստո հանգստախով նախով չէ։ Ասի հա դու գիտես ասի, պրոբլեմ չունես ասի։ Ես նեց ասի, որ մենք մենոնցով ենք, ասի մենոնց եմ բանաներում ես չվոր։ Դե երևա կտենաս ազիս։ Հա, ընտրության պահով։ Մի խոսատես բաներ։ Հա, լավ դե ջոգի արդեն, всё, լավ։ Ես մի հատ քեզ խնդրանք ունեմ փոխանցեք։ Փոխանցենք։ Բանը գոնե մի 100,000 կարակ տակես կոմունալները մուտեմ, որտեղ սաղ փողերը հիվանդանոցում ծնցղել եմ։ Բայց դե սովաս փող։ Ասի դու փող դու։ Տավարտան բոթաս կարներ քունի։ 50,000 կարակ։ Դες ինչ պյանեք ախ։ Աղջին դժքան է ոչ բաներել, կան մարդ չկա, չէ։ Եկավ կամ մեր խաղից որ կարամ ասեմ, աբսուրդ բույնք ոչ։ Լսիմոնյանն ասեմ, Սևանից է 4 ձայնունը։ Կարող է այդտեղ գրենք ինչևից եսի հրթում մնա, բայց խի պալատակ վիրային գերջում։ Ինչ անեք ես կողմ եմ, ինչ ասեմ մեն, ինչ կակ։ Շնորհավոր տարեդարձու տարամ ջան, ես պեսիս ինչ աղարգ է, ես է պեսիս։ Միասին կարող ենք սաղի մաման Չենք կարա աղջի, կարանք։ Եթե նարեկի պես մի երկով կինլի, նախ դե ես ասում եմ պապայտել ենք հաշվել։ Բայց չեմ հաշվել, Ասա հետ արկացի չի։ այդ համ մատ մերոնց սկցեմ գձերին գամ, գիտեցել ինձ։ Հա, Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթով ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։ Քսանյոթ տարի անց Արտաշիրիմում դատաբժշկական նոր փորձաքննություն եւ շրջադարձային բացահայտում ներքին գործերի եւ ազգային անվտանգության նախկին փոխնախարար գեներալ-մայոր Արսրուն Մարգարյանի սպանությունից գրեթե 3 տասնամյակ անց հերկվել է նրա ինքնասպանության վարկածը։ Պաշտպանության նախկին փոխնախարար Վահրամ Խորխորունու սպանությունից 1998 թվականի դեկտեմբերի 10-ից գրեթե 2 ամիս անց 1999 թվականի փետրվարի 9-ին ժամը 15:30-ին Երևան-Սևան մայրուղուց նոր հաճն ավանտանող Խաշմերուկին Հարողամայի տարածքում հայտնաբերվել էր ներքին գործերի եւ ազգային անվտանգության նախին փոխնախարար Արսրուն Մարգարյանի դին հրազենային վնասվածքներով։ Ընդ որում հետաքրքրություններ ներկայացնում հրազենային վնասվածքների տեղակայումները։ Առաջին հրազենային վնասվածքի մուտքի անցքը գտնվել է կրծքավանդակի ձախ կեսի առաջային մասում, իսկ ելքի անցքը հետին մասում, կրծքավանդակի ձախ կեսի իսկ երկրորդ վնասվածքը գլխի այսինքն աչք հունքածոծրակային շրջանի հատվածում, մուտքի անցքը եւ ելքի անցքը ձախ ճակատոսկրային շրջանում։ Դեռևս 1999 թվականին նախաքննության սկզբնական փուլում Արսրուն Մարգարյանի սպանության համար մեղադրանք էր առաջադրվել նրա թիկնապահներ Արսեն եւ Արմեն Խաչատրյաններին։ Սակայն նախաքննական մարմինը հանգել էր հետևության, որ Արսրուն Մարգարյանը գտնվելով երկարատև լարված վիճակում դեպրեսիայի մեջ գործել է ինքնասպանություն չգտնելով այլ ելք։ Սպանության համար կասկածվող թիկնապահներ Արսեն եւ Արմեն Խաչատրյանները հնգամսյա կալանքից հետո 1999 թվականի հուլիսի 2-ին ազատ էին արձակվել։ Կալանավայրից դուրս գալուց հետո Ամեկ Պլյուսին տված հարցազրույցում թիկնապահներից Արսեն Խաչատրյանը պնդել էր ինքը մեղավոր չէ։ Գործի հետ ոչ մի առնչություն չունի սկզբից եւ ինչ որ եղել է իրական ճշմարտությունը ես առաջորդանից է հայտնել եմ իրավապահ մարմիններին։ Արդյունքում սպանության դեպքի վերաբերյալ հարուցված քրեական գործը 1999 թվականի սեպտեմբերի 20-ին կարճվել է հանցադեպի բացակայության հիմքով։ Որևէ անձ այդպես էլ քրեական պատասխանատվության չէր ենթարկվել, եւ դա այն պայմաններում, երբ Արսրուն Մարգարյանի մարմնի վրա արկա է եղել հրազենային 2 վնասվածք՝ կրծքավանդակի ձախ կեսի առաջնային մակերեսին ու գլխի աջ հետին հատվածում։ Գործը նոր ընթացք ստացավ 2025 թվականին, երբ քննչական կոմիտեում նախաձեռնվեց նոր քրեական վարույթ։ Շուրջ 1 տարի կատարված նախաքննությամբ կատարվել են բազմաթիվ քննչական գործողություններ, այդ թվում Արտաշիրմում դիակի մասունքներով նշանակվել է հանձնաժողովային դատաբժշկական փորձաքննություն, եւ փորձագետի եզրակացությամբ հերքվել է նման պայմաններում
Մարգարյանի կողմից ինքնասպանություն կատարելու վարկածը, քանի որ քրեական վարույթի տվյալներով առաջին հրազենային վնասվածքը ստանալուց հետո Մարգարյանը ունակ չէր լինելու ատրճանակը ուղղել իր գլխի հետին հատվածում եւ կատարել կրակոց, այսինքն կոորդինացված շարժումներ կատարելու դեպքում նա դառնալու էր անընդունակ որևէ գործողություն կատարելու։ Կատարված վարութային գործողությունների արդյունքում ստացված եզրակացությամբ ձեռք են բերվել փաստական տվյալներ, որ Արծրուն Մարգարյանը սպանվել է իր թիկնապահ Արսեն Խաչատրյանի արձակած կրակոցներից։ Տեղի ունեցել սպանություն Արծրուն Մարգարյանի ծառայողական գործունեությունը դադարեցնելու նպատակով։ Հետևաբար համապատասխան որոշմամբ վերացվել էր քրեական հետապնդումը դադարեցնելու մասին որոշումները թիկնապահների նկատմամբ, միջնորդություն է ներկայացվել թիկնապահներից մեկի նկատմամբ նոր հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին, վերջինս նկատմամբ որպես խափան միջոց կալանք կիրառելու միջնորդություն է ներկայացվել դատարան եւ նախաքննությունը շարունակվում է։ Քննչական կոմիտեից նշում են, կոմիտեի նախագահի հանձնարարությամբ նախկին տարիներին չբացահայտված եւ հանրային մեծ հնչեղություն ստացած սպանությունների վերաբերյալ մի շարք քրեական վարույթներով ակտիվ քննչական գործողություններ են իրականացնում։ Նպատակը մեկն է՝ տարիներ շարունակ անպատասխան մնացած աղմկահարույց գործերի ամբողջական բացահայտումն ու իրավական գնահատականը։ Հիշեցնենք նաեւ, որ 2025 թվականի հուլիսին 27 տարվա վաղեմություն ունեցող քրեական վարույթով հնարավոր եղավ բացահայտել նաեւ պաշտպանության նախկին փոխնախարար Վահրամ Խորխորունու սպանությունը։ Քրիստինե Թորոսյան, Ժիրայր Հաբետյան։ Վլադիմիր Պուտինը միջազգային մեդիա գործակալությունների ներկայացուցիչների հետ հանդիպմանն անդրադարձել է Հայաստանին։ Ռուսաստանի նախագահը նշել է, որևէ վատ բան չի տեսնում, որ Հայաստանը շարժվում է արևմտյան եվրոպական որոշ չափանիշների ուղղությամբ։ Կարծում եմ յուրաքանչյուր ինքնիշխան երկրի իրավունքն է ընտրել իր համար առաջնահերթ զարգացմանը միտված չափանիշներ եւ գործընկերներ, որոնց համարում է կարևոր անկախության, ինքնիշխանության եւ տնտեսության ամրապնդման համար։ Մոսկվային մտահոգել է Եվրամիությանը Հայաստանի անդամակցելու գործընթացի մեկնարկի մասին օրենքը։ Կրեմլի ղեկավարի խոսքով դա ինքնին արտառոց չէ, սակայն Հայաստանը ԵԱՏՄ անդամ է եւ տեխնիկական մի շարք անհամապատասխանություններ կարող են ի հայտ գալ գյուղատնտեսության, տրանսպորտի, լոգիստիկայի եւ այլ ոլորտների հետ կապված։ Ռուսաստանի նախագահը հավելել է, կցանկանար ինչ-որ պահի Եվրամիության եւ ԵԱՏՄ-ի չափանիշները չտարբերվեին, քանի որ դա կնպաստեր տնտեսական զարգացմանը։ Հայաստանն արդեն օրենք է ընդունել եւ խնդրում ենք մեր հայ գործընկերներին հնարավորինս արագ կողմնորոշվել, թե որ ուղղությամբ են շարժվելու։ Դրանից է կախված ԵԱՏՄ շուկաների կազմակերպումը եւ կարգավորման ձևը։ Մեզ հետաքրքիր է ինչպես կկառուցվի այս փոխգործակցությունը եւ ոչ միայն էներգետիկայի հարցում։ Պուտինը կրկնել է, որ վատ չէր լինի Հայաստանում հնարավորինս արագ հանրաքվե անցկացնել երկրի ինտեգրացիայի հարցով։ Մենք որևէ նկրտում չունենք, մենք նորմալ հարաբերություններ կպահպանենք Հայաստանի հետ անկախ այն բանից, թե ինչ ուղի կընտրի երկիրը։ Այս հարցում քաղաքական լուրջ խնդիր չեմ տեսնում։ Կան տնտեսական եւ տեխնիկական հարցեր, հուսով եմ դա էլ կկարգավորենք։ Անդրադառնալով Ադրբեջանի հետ հարաբերություններին Պուտինը շեշտել է, որ դրանք շատ լավ վիճակում են թե տնտեսական, թե քաղաքական, թե ներդրումների եւ այլ առումներով։ Փոխադարձ հետաքրքրություն է ներկայացնում լոգիստիկան, մասնավորապես հյուսիս-հարավը, մանրամասնել է Կրեմլի ղեկավարը։ Առևտուրն աճում է, նաև բացվում են փոխադարձ մատակարարումների լրացուցիչ հնարավորություններ։ Բանակցություններ ենք վարում մի շարք կոնկրետ ոլորտների շուրջ։ Դեռ վաղաժամ է այդ մասին խոսել, բայց դա առաջին հերթին վերաբերում է էներգետիկային։ Հարցեր են հնչել նաև Ուկրաինայի մասին։ Պուտինը վստահեցրել է, որ ռուսական կողմը պատրաստ է եւ ցանկանում է համաձայնության գալ Կիևի հետ խաղաղ ճանապարհով, հիմնվելով Ալյասկայում Դոնալդ Թրամփի հետ քննարկված շրջանակի վրա։ Նրա խոսքով Մոսկվան պատրաստ է գնալ Անկորիջում համաձայնեցված փոխզիջումներին, սակայն պետք է, որ Կիևը նույնպես պատրաստ լինի դրան։ Այդ դեպքում հակամարտությունը շատ արագ հանգուցալուծում կստանա։ Ինչ վերաբերում է բանակցությունների ու միջնորդների հարցին, այստեղ կան խնդիրներ, բայց մենք չենք հրաժարվում շփումներից։ Նրանք կարող են վերցնել հեռախոսը եւ զանգահարել, եթե ցանկանում են, կարող են նույնիսկ գալ։ Ռուսաստանի նախագահը հավելել է, որ երբ գա հնարավոր կարգավորման համաձայնագրեր ստորագրելու պահը Մոսկվան կցանկանա կնքել դրանք Ուկրաինայի նոր ընտրված օրինական իշխանությունների հետ։ Վոլոդիմիր Զելենսկին էլ բաց նամակ է հղել Վլադիմիր Պուտինին առաջարկելով անձամբ հանդիպել եւ պայմանավորվել պատերազմի դադարեցման շուրջ։ Երբ դուք իշխանության եկաք Ռուսաստանում ավելի քան 26 տարի առաջ, Ուկրաինայում շատերը ձեզ դրական էին վերաբերվում, բայց դա անցյալում է։ Ինչ էլ ասեք ՆԱՏՕ-ի կամ ռուսերենի մասին, այս պատերազմը ձեր անձնական ընտրությունն է։ Պատերազմ առանց իրական պատճառի, որն ավելի ու ավելի շատ անհարմարություններ է պատճառում Ռուսաստանին, ԱԹՍ-ներ, գազի պակաս, գնաճ, հնարավոր զորահավաք։
Զելենսկին շեշտել է, Ուկրաինան չի ցանկանում անվերջ պատերազմել։ Նրա խոսքով Կիևին նաև անհրաժեշտ են երաշխիքներ, որ հակամարտությունը չի վերսկսվի։ Նախագահն ընդունել է, որ Մոսկվան ևս անվտանգության երաշխիքներ է պահանջում։ Ըստ Զելենսկու այդ գործընթացին կարող են ներգրավվել Եվրոպան եւ Միացյալ Նահանգները։ Ուկրաինայի նախագահը եզրափակել է, այժմ պատերազմը դադարեցնելու հարցում որոշում կայացնելու հերթը Ռուսաստանինն է։ Դիանա Գասպարյան։ Այսուհետ նոր հասցեում ու մշտական վայրում Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի արհեստակցական կազմակերպության գրադարանը վերաբացվեց ու կգործի Քաջարանի Աբովյան փողոցում։ Ձեռնարկության գլխավոր տնօրեն Ռոման Խուդոլին եւ արհեստակցական կազմակերպության նախագահ Տիգրան Սարգսյանն են կտրում խորհրդանշական կարմիր ժապավենը։ 66 տարվա պատմություն ունեցող գրադարանի վերաբացմանը ներկա են ձեռնարկության ղեկավարությունը, հին ու նոր աշխատակիցներն ու հավատարիմ ընթերցողները։ Я знаю, она самая старинная в истории ЗММК. Ես գիտեմ, որ այս գրադարանը ամենահինն է կոմբինատի պատմության մեջ։ Ինչպես նշեց արհեստակցական կազմակերպության նախագահը, իրականում այն առաջինն է, որ սկսել է գործել եւ վերջապես իր պատերն ունի, ինչի արդիվ բոլորիս շնորհավորում եմ։ Ուզում եմ մաղթել, որ այս ամենի վրա կանգ չառնեք, որովհետև ժամանակակից գրադարանները նաև ինտերակտիվ են։ Հետևաբար այստեղ պետք է լինեն գadgetներ, որոնցում ներբեռնված կլինեն ամբողջ աշխարհի գրողների դասական ու ժամանակակից ստեղծագործությունները։ Մենք այս հարցում պատրաստ ենք օգնել։ Արհեստակցական կազմակերպության հետ համատեղ կցանկանայի ստեղծեինք նաև կոմբինատի պատմության թանգարանը։ Եկեք միասին գտնենք շենք, որտեղ կլինեն այն մարդիկ ու պատմությունները, որոնք մեր ձեռնարկությանը փառք են բերել։ Նրանց պետք է հիշել։ Եթե մենք անցյալը չհիշենք, ապա չենք ունենա ապագա։ Գրադարանը հիմնադրման օրվանից ի վեր գործել, բայց չի ունեցել մշտական հասցե, հարուստ էր մասնագիտական, տեխնիկական ու գեղարվեստական գրականությամբ, որոնցից շատերն էին օգտվում։ Անձամբ ես ուսանող տարիներին շատ եմ օգտվել այդ գրադարանից, հենց մասնագիտական, ես իրավաբանական էի սովորում, իրավաբանական ուղղվածության գրքեր 17 թվականին մեծ վերանորոգում գնաց Մշակույթի պալատի, իսկ մեր գրադարանը այնտեղ էր, մեր գրադարանը դուրս եկավ, տեղավորվեցին ուրիշ տարածքում ժամանակավոր, մենք մի քիչ տարածքային խնդիրներով մի մոտ 8 տարի թափառել ենք, այդ թափառելու ընթացքում ցավոք սրտի գրքային ֆոնդի մի մասի կորուստ ունեցանք։ Կոմբինատի արհեստակցական կազմակերպության նախագահ Տիգրան Սարգսյանի նախաձեռնությամբ խնդիրը լուծում ստացավ եւ այսուհետ այն կշարունակի գործել մշտական հասցեում, հիմնանորոգված պայմաններում, համալրված եւս 3000 կտոր նոր գրականությամբ։ 25 թվականին ձեռք ենք բերել այս տարածքը կոմբինատի աջակցությամբ, կոմբինատի կողմից կատարվել է վերանորոգումը, այս գույքը նրանց աջակցությամբ ձեռք ենք բերել, դե գրքերն էլ մենք ենք ձեռք բերել եւ մի շարք տեխնիկական բաներ։ Այն ժամանակ տարբեր էր գրականությունը, ես երրորդ աշխատողն եմ եղել այդ գրադարանի, ու երկար տարիներ 48 տարի աշխատել եմ այդ գրադարանում։ Դրանից համալուրում եղել է Հանքավանի գրադարանից, Քաջարանի գրադարան, Կուլտուրայի պալատի գրադարանից, բոլորվել եմ այն ժամանակ, որ փակվել է, բոլորվել եմ մեր գրադարանը։ Դե մենք դրանից հետո սկսել ենք արդեն աշխատելը, նոր գրքեր ենք ստացել, ընթերցողների մեծամասնությունը կապված է գեղարվեստական գրականության հետ, ու հետո մենք առանձին տեխնիկական գրադարան ունեինք։ Մոտավորապես ունենք 400-ի մոտ ընթերցող, այս պահին ակտիվ ընթերցողների քանակը 200-ի մոտ է, կապը պահում ենք դպրոցների հետ, համագործակցում ենք դպրոցների հետ, մանկապարտեզների հետ, այստեղ միջոցառումներ են լինում, քննարկումներ, հանդիպումներ։ Գրադարանի ակտիվ ընթերցողներից է Եվան, դետեկտիվ է նախընտրում, ամառային արձակուրդին էլ որոշել է ընթերցել նորաբաց գրադարանի գրքերից։ Լավ հնարավորություն է ամառային արձակուրդներին կարդալու, որովհետև երբ գիրքը կարդում ես, դու մտավոր մտնում ես հենց գրքի ստեղծագործության մտքի մեջ, հեղինակի մտորումների մեջ։ Գրադարանի բացմանը ներկա էր նաև գրող ու պատմաբան Սոս Դավթյանը, ով վերջին տարիներին փաստահավաք գործունեություն է ծավալում, Քաջարանի ու Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի պատմությունը հավերժացրել է հեղինակային գրքերում։ Իդեպ վերջերս լույս է տեսել նաև Մեղրու տարածաշրջանին նվիրված աշխատությունը, այս եւ մյուս ստեղծագործությունները հեղինակը մեծ սիրով նվիրեց նորաբաց գրադարանին ու Լեռնագործների քաղաքի համայնքային գրադարաններին։ Երևի առաջին կազմակերպությունն է, որ ես պաշտոնապես նվիրում եմ ձեզ, դերահարթակներում եւ Ռոման Նիկոլաիչ, ես ձեզ համար բերել եմ առաջին գիրքը Սոնեչներ Մեղրին,
Եվ ուզում եմ նվիրել ձեզ, դուք շատ մեծ վաստակ ունեք, դրա կյանքի կոչման։ Спасибо. Это наша история. Սա արդեն մեր պատմությունն է, եւ այս գիրքը իր տեղը կզբաղեցնի ոչ միայն գրադարանում, այլև հետագայում Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի թանգարանում։ Спасибо. Հերմինե Միքայելյան, Ռոբերտո Հանջանյան։ Բացի Բաբաջանյան, Կոմիտաս, Խաղաղության փողոցներից Սևան քաղաքում մեկնարկել են Ելենովկա բարեկամություն Աշոտ Երկաթ փողոցների հիմնանորոգման աշխատանքները, որոնք ընդգրկում են 660 գծամետր տարածք։ Հիշյալ փողոցներում օրախնդիր էր ասֆալտապատում իրականացնելը, որը նաև ներառված է համայնքային ճանապարհաշինական առաջնահերթությունների ցանկում։ Ելենովկա փողոցի հիմնանորոգման համար հատկացվել է 53 միլիոն 572 հազար 700 դրամ, Բարեկամություն փողոցի հիմնանորոգման համար 66 միլիոն 592 հազար 620 դրամ, Աշոտ Երկաթ փողոցի հիմնանորոգման համար 111 միլիոն 312 հազար 640 դրամ, կառավարություն համայնք 50% համաֆինանսավորմամբ։ Շինաշխատանքների կապալառու կազմակերպությունը Ճանշին սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունն է։ Ելենովկա բարեկամություն Աշոտ Երկաթ փողոցներում հիմնանորոգման աշխատանքները ներառում են շինարարական մի շարք բաղադրիչներ։ Արդյունքում եւս 3 փողոց կդառնան ներկայանալի, հարմարավետ ու անվտանգ, լրացնելով համայնքապահպան ծրագրերի շարքը։ Սուրեն Բարսեղյան, Գնել Հովհաննիսյան, Արմեն Ուղուկասյան։ Ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը հանրապետության տոնի առթիվ պետական բարձր պարգևներ է հանձնել ոստիկանության եւ փրկարար ծառայության մի շարք ծառայողների։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի միջնորդությամբ եւ Հանրապետության նախագահի հրամանագրով ծառայության ընթացքում ցուցաբերած նվիրումի օրինականության եւ հասարակական կարգի պահպանության գործում ներդրած ավանդի համար ներքին գործերի նախարարության մի շարք ծառայողներ պարգևատրվել են հայրենիքին մատուցած ծառայությունների համար 2-րդ աստիճանի, հասարակական կարգի գերազանց պահպանման համար եւ երախտագիտության մեդալներով։ Արփինե Սարգսյանը պետական բարձր պարգևների արժանանալու կապակցությամբ շնորհավորել է ծառայողներին, ընդգծելով, որ դրանք ոչ միայն անհատական, այլև թիմի աշխատանքի գնահատանքի դրսևորում են, ուղղված ոստիկանության եւ փրկարար ծառայության ամբողջ անձնակազմի աշխատանքին։ Նախարար Սարգսյանն ընդգծել է, որ պետական պարգևները նույն նվիրումով ու պատասխանատվությամբ ծառայությունը շարունակելու մասնագիտական առաջընթացի ու նոր ձեռքբերումների խթան են։ Ներքին գործերի նախարարության ոստիկանությունը թիրախային պայքար է իրականացնում ավտոմեքենաներից կատարվող գողությունների եւ շորթման դեպքերի կանխարգելման, բացահայտման ու դրանց դեմ արդյունավետ հակազդման ուղղությամբ։ Հետևողական աշխատանքի հերթական արդյունքը Շենգավիթի համայնքային ոստիկաններն արձանագրեցին մայիսի 22-ի գիշերը ժամը 4:40-ին Մայրաքաղաքի Եղբայրության փողոցի մոտ գողության եւ շորթման փորձ կատարելու կասկածանքով նրանք ձերբակալեցին Արինբերդի փողոցի բնակիչ 15-ամյա մի պատանու։ Ըստ իրավապահների հիմնավոր տեղեկությունների, նաև 17-ամյա մեկ այլ պատանի Մայրաքաղաքի վարչական տարբեր շրջաններում տասնյակ մեքենաներից կատարել էին գողություն եւ շորթում։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, քննիչների եւ ոստիկանների համատեղ աշխատանքի արդյունքում հիմնավորվել է նրանց կողմից կատարված շորթման 20 դեպք։ Նախաքննությունը շարունակվում է։